Բարև ձեզ, երկրի հարցը ծրագիրների եթերում։ Այսօր հուլիսի 5-ն է, օրը տոնական է, Հայաստանի Հանրապետությունում այսօրը նշվում է որպես սահմանադրության օր։ Ամեն տարի այսօրը շատ ենք խոսում այն մասին, թե ինչ մեծ պատմական նշանակություն ունի որևէ երկրի համար սահմանադրության ընդունումը, այնինչ խթան եւ ուղենիշ է երկրի կայացման, ժողովրդավարության զարգացման համար։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ սահմանադրական դատարանի անդամ պրոֆեսոր Ռուսական Սլավոնական համալսարանի սահմանադրական իրավունքի ամբիոնի վարիչ Ֆելիքս Թոխյանի հետ բարի երեկո։ Բարի երեկո ձեզ։ Շնորհավոր եմ ձեզ տոնի առիթով։ Ձեզ նույնպես եւ շնորհակալություն հավերքի համար։ Բայց անկեղծ ասեք, օրվա տոնականությունը, տոնի զգացողությունը ունեք այսօր։ Ես այո։ Ունեք։ Այո։ Շատ լավ է։ Իսկ ինչ եք կարծում, մեր հասարակության մեջ մեծամասամբ կա այդ զգացողությունը։ Դուք ամենածավալ հարցին եք անդրադառնում, այդ հիմնախնդիրը կապված է սահմանության արժեքների եւ իդեալների եւ իրականության խզման խնդրի հետ, ասենք թե։ Եթե ուշադիր նայեք այսօրվա մեր մեծարգու հանրապետության նախագահի ուղերձում, այդ հիմնախնդիրը ուղղակի անկեղծորեն նշված է, որ մենք ցանկանայինք, որ այդ խզումը չլներ այդպիսի ցայտուն եւ բոլորս պետք է աշխատենք, որ իրականում մենք սահմանությամբ ապրենք եւ ոչ միայն մենք քաղաքացիները, այլ նաև բոլոր պետական սահմանադրական ինստիտուտները։ Ամենամեծ խնդրը այսօր դա է, որ մենք սահմանադրություն ունենք, բայց սահմանադրական ռեժիմ երկրում առայժմ չունենք կարելի։ Ես ճիշտ եմ նկատել, որ այն որ այդ խզումը կա եւ դա ինչ որ կերպ արտահայտված է նախագահի ուղերձի մեջ, այս տարի կարծես թե առաջին անգամ է։ Միշտ եղել են այսպես տոնականության տոների մեջ, հա, այս ուղերձները շնորհավոր։ Դուք ճիշտ եք նկատել, առաջին անգամ ուղերձում ուղղակի նշված է, որ մենք այս ոլորտում ունենք խնդիրներ, որոնք լուծման, եթե խնդիրներ կան, ուրեմն նաեւ լուծումներ են պահանջում, եւ խզման մասին անկեղծորեն ասված է, որ պետք է աշխատել այդ խզումը ինչքան հնարավոր է շուտ վերացնել։ Հիմա սրանով պայմանավորել միայն հանրային կոպիտ, ասենք, անտարբեր վերաբերմունք այս տոնի նկատմամբ։ Չէ, երևի։ Երևի մի քանի գործում կա։ Ամենամեծ գործոնը նա է, որ ցավոք մեր սահմանությունը 95 թվականի երբ որ ընդունվեց, չընդունվեց քաղաքացիական համերաշխության, ասես ասած, մտնելով։ Սահմանադրությունը քաղաքացիական համերաշխության փաստաթուղթ է։ Այո, դա իր քաղաքական հիմնական առաքելությունն է։ Եվ եթե մի փոքր հետ գնանք, պետք է հիշենք, որ 95 թվականին, երբ որ սահմանությունը ընդունվում է, իրավիճակը քաղաքական առումով բավականին սուր էր, քաղաքական ընդդիմությունը բոյկոտել էր հանրաքվեն, ամենալուրջ քաղաքական օպոզիցիան ընդհանրապես գործողությունը կուսակցան կասեցված էր հայերապետական դաշնակցության, մի խոսքով մտնելով այնպեսին չէ, որ մենք կարող ենք ասենք, որ երկրի սահմանության ընդունման համար բարենպաստ քաղաքական պայմաններ են ստեղծված։ Ցավոք 2005 թվականի սահմանության բարեփոխման ժամանակ դա նույնպես կրկնվեց եւ այս անգամ էլ քաղաքական օպոզիցիան ուղղակի բոյկոտեց, չմասնակցեց եւ կոչ արեց եւ նույնիսկ հակակարուսներ կատարում գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք գնում էր եւ ասում էր չմասնակցեք եւ այլն։ Բոլոր դեպքում մինիմալ այն քաղաքական համերաշխության, ես ասում եմ քաղաքական կոնսենսուսի չափը գոնե չենք ապահովել, որպեսզի սահմանությունը ընդունվեր եւ այս դեպքում հանրության շատ ավելի մեծ շերտերը այն կընդունեն եւ համապատասխան դերասած տոնական մտնեն։ Այսինքն շատ տխուր էվոլյուցիայի հետ գործ ունենք, հա, դուք 95 թվական եւ 2005 թվական, ես ուզում եմ մի քիչ հետ գնալ մինչեւ անկախության հռչակագիր, ի վերջո հիմքը անկախության հռչակագիրն էր, այդ սահմանադրական արժեքների ինչ էվոլյուցիայի հետ գործ ունեցան, անկախության հռչակագիր, հետո 95 թվական մինչեւ 2005 եւ մինչեւ այսօր։ Դե եթե մենք խոսենք անկախության հռչակագրի վերաբերյալ, ապա ինչ խոսք այն ժամանակ քաղաքական կոնսենսուսը շատ ավելի բարձր էր եւ քվեարկությունն էլ դա ցույց տվեց։ Հետագայում ցավոք, այո, այդ խնդրը քանի գնաց, քանի ծագեց եւ իշխանությունները այդ խնդրի լուծման համար հիմնականում մի եղանակ էին օգտագործում, նրանք փորձում էին սահմանդրական հանրակրեն միահյուսեն մի օրվա հետ, երբ որ կա ամենամեծ քաղաքական միջոցառումը, դա ընտրություններն են համապետական։ Եվ 95 թվին դա արվեց, 2003 թվականին դա արվեց պարլամենտի ընտրությունների հետ չանցավ, գիտեք, իսկ 2005 թվին կրկին դա այս անգամ արդեն տեղական ինքնակառավարման ընտրությունների հետ համապատասխան նույն օրը արվեց եւ այդ խնդիրը միշտ էլ կա։
Ես այսօր մի քանի կարծիքներ եմ հանդիպել, ընդ որում նաև դուք եք այդ մասին խոսել, սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ։ Այսօր մենք ունենք սահմանադրական բարեփոխումների կարիք կամ սահմանադրությունը այն փաստաթուղթն է, որ այսքան հաճախ մենք բարեփոխում ենք։ Բայց շատ կարևոր հարց եք տալիս, դա նաև մեր մասնագետների մեջ ամենա, այսպես ասած, վիճելու ոլորտն է։ Նախ, որ սահմանական բարեփոխումների կարիք ունենք, ինձ համար կասկած չկա։ Ես կփորձեմ նաև ապացուցեմ, թե ինչու։ Եվ երկրորդը, ինչու պետք է ինչքան հնարավոր է արագ անել, դա էլ ինձ համար կասկած չկա այստեղ։ Ինչն ենք բարեփոխելու։ Եվ ինչն ենք բարեփոխելու եւ ինչու, սա ամենակարևոր հարցն է։ Մենք պետք է մի փոքր հետ գնանք դեպի 2098 թիվը, այսպես ասեմ։ Դուք գիտեք, 98 թվականին Հանրապետությունում տեղի ունեցավ իշխանապահություն։ Երկրի նախագահի հրաժարականից հետո իշխանության եկավ երկրորդ Հանրապետության նախագահ պարոն Քոչյանը, որի նախընտրական ծրագրի առաջի կետերից մեկը նշված էր սահմանադրական բարեփոխումների իրականությունը, ուղղակիորեն նշված էր։ Եվ իր կատարում իր այդ նախընտրական ծրագրերին նա ստեղծեց առաջի իր սահմանական փոփոխության հանձնաժողովը, որը բաղկացած է 32 անձից։ Դուք գիտեք, Հանրապետության այն ժամանակվա երկրորդ նախագահան որևէ կուսակցության կողբան չէր, անդամ չէր։ Իրան աջակցում էին շատ կոալիցիան, աջակցում էին, բայց ինքը կուսակցական ազնվորություն չէր, եւ քաղաքական իշխորտեղ կոնստիտուցիա ապահովման տեսակետից, ես այդպես եմ հասկանում, այն ժամանակ սահմանական բարեփոխումների հանձնաժողովը, կոչվում էր նախագահային առընթեր սահմանական փոփոխության հանձնաժողով, ստեղծվեց երկու մասից, 16-ը ներկայացնում են քաղաքական կուսակցները, 16-ը երկրի լավագույն մասնագետներն էին, ոչ կուսակցականը։ Մենք Պարոն Հարեկյանն էր ղեկավարում, այսօր օգտվելու արդյունքը կարող ենք նաև մեր հարազատ Պարոն Հարեկյանին շնորհավորել, նաև նրա ծննդյան օրն է, հա, պետությունը տուն է, իր տունն է նշում։ Ես պետք է ասեմ, որ մենք մի տարի աշխատեցինք, պատրաստեցինք երկու շատ կարևոր փաստաթուղթ փաթեթ, որ կարելի էր դնել կոնսենսուսով այդ փաթեթը։ Ցավոք այն ժամանակ ծագեց մի շատ բարդ խնդիր, դա այդ փաթեթը համատեղել պարլամենտական 99 թվականի հետ, թե ոչ։ Ես կատեգորիկ դեմ եմ եղել միշտ սահմանական հարակվեն որևէ ընտրական գործընթացների հետ համատեղելու։ Շատ պարզ պատճառով քաղաքական ուժերը, անհատները կենտրոնանում են իրենց ամբողջ գործողությունը իրենց վերընտրության հիմնախնդրի հետ։ Սահմանական քարոշակշավը դառնում է երկրորդական, երրորդական ձեռնադրությունը վեր է ամենից։ Այո, այո։ Եվ դա լուրջ ազդում է նաև հոգեբանորեն եւ կազմակերպչական, ասենք, առումով։ 99 թվին որոշվեց, որ չենք համատեղում։ Սակայն 99 թվին, գիտեք, իշխանության եկավ միասնության դաշինքը, իսկ ինքը Պարոն Հարեկյանը ցավոք իր ակուսակցությունը դուրս մնաց պարլամենտից։ Նաև ոլորտ տարածաշրջաններից ելնելով նա դուրս եկավ խորհրդականի պաշտոնից եւ նախագահի։ Երկրի նախագահան այն ժամանակ մենք նաև առաջարկեցինք նախագահին այն ժամանակվա պարոն Քոչյանին, որ քաղաքական այդ թևը հանձնաժողովում ոչ միայն ոչ մասնագիտական հարցին վերաբերում, այ ուղղակի քաղաքական բնույթի հարցերը մեծապես դնում, եւ դա օբյեկտիվ ճշմարտություն էր, բայց դա մասնագետների համար մեծագույն բավականին խոչընդոտ էր, որ մենք կաշկանդում ենք։ Ամենից ծառայացվում էր քաղաքական նպատակահարմարությանը, ոչ թե երկրի ապագայի, իրենց կարծիքով իրոք դա էր ճիշտը, բայց համանդրական մասնագիտության տեսակետից դա սխալ է, ասենք, իրենց այդ առաջարկված պահանջները։ Եվ մենք դրեցինք առաջարկություն, որ քաղաքական ուժերը կարան, ասես ասած, խաղի մեջ մտնեն, երբ որ մասնագետները գործ արել են։ Թույլ տվեք մասնագետներից գործ անենք, հետո դուք քաղաքական համապատասխան բանը ուժերը կարող միշտեր մասնակցեք, քննարկեք, մենք խաղի դուրս գանք։ Եվ մեր ձայնը լսեցին։ Այդ 32-ը կիսվավ։ Մնացին 16 հոգի։ Քաղաքական են թևը ներկայացրել հանվեց։ Նոր ղեկավար նշանակվեց արտահանության նախարար Դավիթ Հարությունյանը, եւ հանձնաժողովը սկսեց աշխատել բավականին լավ տեմպերով։ Հետո եկավ Չարաբաստիկ հոկտեմբերի 27-ը, եւ մենք մոտ կես տարի, գրեթե եւ նաեւ ավել, գրեթե կանգնեցեցինք աշխատանքներ։ Հետո նույնիսկ շատ արագ եւ շատ տեմպով աշխատանքները կատարվեցին։ Ես բախտ եմ ունեցել լինել այդ հանձնաժողովի նաեւ եւ 98 թվականի հանձնաժողովի անդամ եմ եղել, եւ 99 թվականի հանձնաժողովի ղեկավարն եմ փորձագիտական խումբը։ Մենք ես մի քանի անգամ եղել ենք Եվրոպան Վենետիկյան հանձնաժողովի անդամների հետ եմ հանդիպել, նրանք ինք մեր հյուրերը շատ ինտենսիվ եւ մասնագիտական լուրջ աշխատանք են կատարել,
եւ իպատիվ վենետիկսներին եւ նաեւ ինչու՞ չէ իպատիվ այդ աշխատանք կատարող 16 այդ բոլոր մասնագետների համար վենետիկսների վենետիկյան հանձնաժողովը տվել է 2001 թվականին ամենալավ դրական կարծիքը մեր կատարած այդ նախագծի վերաբերյալ, որ սա լավագույն նախագիծներից մեկն է Եվրոպայում, ողջունում ենք, ընդունենք։ Բայց դա այդ տարբերակով չընդունվել, չէ՞։ Ցավոք, 2001 թվականի աշնանը, երբ որ նախագիծը պարլամենտ ներկայացվեց հանրապետության նախագահի կողմից, ցավոք ես այդ ժամանակ ունեցա որոշակի առողջական խնդիրներ, նախագահի ներկայությունը նշանակվեց պարոն Արմեն Հարությունյանը։ Պարլամենտում նաև ներկայացնում նախագիծը եւ այդտեղ սկսեց արդեն քաղաքական մտածումը, այդ նախագծից ահագին բան հանվեց։ Բայց միջուկը մնաց։ 2003 թվին հանրակրվին դրվեց այդ նախագիծը, գրկում եմ 2001 թվի նախագիծը միջուկը մնացել, բայց այն գիտեք ձախողվեց, որովհետև քվորումը շատ բարձր էր։ Դու այնիշը կատարեց, հետո ես կարծում եմ սահմանության բարեփոխման մեթոդոլոգիայի տեսակից բավականին ինձ համար ոչ ճիշտ քայլ է կատարվել։ Լավ, հիմա 2005-ից հետո բարեփոխեցինք, հա, թեկուզ ոչ այն տարբերակով, ինչ որ արդեն ասում եք ունեինք 2001 թվականին։ Հիմա ինչ որ բաներ կան, որ սահմանադրությունը սպառել է, ինչ որ դրույթներով, ինչ ենք ուզում փոխենք։ Բարձր 2000 դուք պետք է հիշել, ինչ նպատակ է դրված 98 թվականի սահմանական փոփոխությունների ժամանակ։ Նպատակը մեծապես հետևյալն է, 4 նպատակ էինք դրել, որ ընդհանրապես կարող ասենք դա ժողովրդավարության խորացում։ Դա մարդու իրավունքների պաշտպանության ոլորտի բարելավումներ, դա բալանսի ապահովումներ իշխանության թևերի, դա տեղական ինքնակառավարման մարմինների համապատասխան եւ այլ։ Բոլոր դեպքում հիմնականում դες կարող ենք ասել, թե ինչ եղավ, ինչու, բայց համենապես ես կարծում եմ 2003 թվականից հետո երկրի իշխանության, բարձրագույն իշխանությունը գնաց այն ճանապարհին, երևի նաև միջազգային ինչ որ հարցեր կային, ես տեղյակ չեմ առանձնապես, ես ենթադրում եմ, որ երկրի ժողովրդավարության խորասման տեղը որպես առաջնահերթություն բերեց մեկ այլ խնդիր, որ մենք առայժմ այն վիճակում չենք, որ այդքան խորացված քայլերի գնալ սահմանդրական, եկեք գոնե կիսատ քայլերի գնանք, այ երկրի կառավարելությունը ավելի կարևորվեց, քան ժողովրդավարությունը։ Քանի ժողովրդավարությունը եւ 2005 թվի այսօրվա մեր գործող նախագծի կնիքը հենց այդ խնդիրն է, որ առաջի հերթին կարևորը սա է, այլ ոչ թե այս խնդիրը։ Համաձայն եմ, ես առումով տեսական հարցության մեջ այն որ փոփոխությունների, բարեփոխումների անհրաժեշտություն կա, դուք համոզեցիք։ Բայց մեկ այլ խնդիր է ինձ անհանգստացնում, մտահոգում, կարծում եմ ոչ միայն ինձ, շատերին, որ նույնիսկ ժողովրդավարության այն մակարդակը, որ ենթադրվում է մեր ունեցած գործող սահմանադրությունը, մենք դա չունենք։ Այսինքն մեր խնդիրը այսօր սահմանադրությունը բարեփոխելն է ավելի, թե ունեցած սահմանադրության շրջանակներում սահմանադրականության հարցերը լուծել։ Այդ հարցն է, որը այսօր վիճել է նաև մեր մասնագետների կողմից։ Ոմանք ասում են, նաև իշխանության ներկայացնել շատերը ոչ մասնագետներին պնդում, որ կարելի է խնդիրները լուծել առանց սահմանության ձեռք տալու բարեփոխումներ անելու, էլի։ Որ դա հաճախակի անելը այնքան էլ սխալ է, դա նաև հիմքն է մեր ամբողջ օրենսդրական դաշտի եւ ամեն ինչ հասկանալը, բայց առաջի հարցը, որ մեզ մոտ միշտ ցակում է, սխալները պետք է ուղղել։ Եթե մենք սխալ ենք արել, բաց ենք թողի ինչ որ բան, ինչքան հնարավոր է շուտ բացը պետք է վերացնեմ։ Սա միանշանակ է։ Իսկ որ սահմանության մեջ այսօր ես միշտ երբևէ չեմ քննադատել տեքստը սահմանության, միշտ ասել եմ, որ ինքնաբավ տեքստ է, բայց բարելավման համապատասխան ցանկություն, անհրաժեշտություն միշտ նշել եմ, որ կա։ Համաձայն եմ, տեսեք, բայց ասենք սահմանադրությունը, եթե իմ ասում է, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է։ Այո։ Մենք չենք կարող, չէ՞, պնդել, որ մեր իրական կյանքում Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է։ Լիարժեք ոչ։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է, այսինքն կամ բաներ, այսպես ես կարող եմ հոդվածները գոնե առաջին մի քանիսը ընտրել, հա, մարդը նրա արժանապատվությունը, հիմնական իրավունքները եւ ազատությունները բարձրագույն արժեք են եւ այլն։ Սրանք գոնե մեր սահմանադրության մեջ կա։ Այսինքն ուզում եմ ասել, որ մեր խնդիրը, չեք կարծում, որ ավելի շատ ոչ թե գրված սահմանադրությունն է, այդ սահմանադրությունը իրական կյանքում կիրառում է։ Թե չէ ստացվում է, որ մենք սահմանադրություն ունենք, սահմանադրականություն չունենք։ Մենք դատական համակարգ ունենք, արդարադատություն չունենք։ Մենք պարլամենտ ունենք, պարլամենտարիզմ չունենք։ Եվ այսպես էլի կարելի է շարունակել։
դուք շատ լավ հասկանում եք ժամանակության տեսությամբ պրոբլեմատիկա է, ուրախ եմ։ Ես կարող եմ ասեմ, որ ընդհանրապես եթե այդ մեթոդոլոգիա մոտենանք, կարանք եթեևս ժամանակության ձեր չտանք։ Հա, եթե այդ մեթոդոլոգիա վերաբերվենք, էլի, որտեղ կա երկու մոտեցում։ Մենք ասում ենք, ժամանակություն արկա է, հիմքը կա, եկեք օրենքներով այն լրացնենք, փոխենք, բանանենք, խորացնենք, դետալիզացնենք, գնանք առաջ։ Բայց եթե ժամանակությունը ինքը չունի իր մեջ համապատասխան մեխանիզմներ, որոնք անհրաժեշտ են, որպեսզի հետագայում օրենքով մեկ, ժամական դատան որոշներով երկու, իրավակիրական պրակտիկայով երեք, դա կյանքի կոչեր, ինչ էլ անես չի լինելու։ Հիմքդ եթե չկա, դուք կարծում եք հիմքդ։ Ես կարող եմ բացերի մասին ասեմ ժամանակության, որոնք արկա են այսօր, հատկապես երկու ոլորտում՝ դատական իշխանությունը, տեղական ինքնակառավարումը։ Այսօր ով է ձեզանից գող Երևանի կառավարման մոդելից։ Ես չգիտեմ, օրինակ եթե դուք որևէ մեկին ես նշեք, ելի մասածն է գալիս, ելի ծևի եւ բովանդակության խնդիրն է գալիս։ Երեք էլ ես նույն օրինակը բերել եմ, քանի որ դուք ասեցիք, ելի անդրադառնամ։ Երևանի ինքնակառավարում, հա, ելի ասում եք, երբ որ համանդրությունը գրեցինք Վենետիկի հանձնաժողով եւ այլն, ինքն ժամանակ Երևանը համայնքային բանանում եւ ուղակի ընտրության քաղաքապետի ուղակի ընտրության հաշվի։ Հենց դրան էի գալիս։ Երևանը համայնք է, համայնքի ղեկավարը ընտրովի է, բայց մենք ինչ որ ճանապարհ գտանք, որպեսզի ձևը պահենք բովանդակությունը ոչ եւ ոչ ուղակի ընտրության միջոցով դարձնեցինք ավելի շատ նշանակովի, քան ընտրովի։ Այո, այստեղ էլ աշխատեց իմային ասած սկզբունքը։ Կար մտավախություն, դա դեր 95 թվականների մտավախությունը, որ եթե մենք Երևանի քաղաքապետին տանք ուղակի ժողովրդի կողմից ընտրվելու հնարավորություն, կարող է վաղը գա մի հատ քաղաքական դիմախոս եւ ընդդիմությունը Երևանում հաղթի։ Ինչ կլինի, որ ողբերգություն կլինի։ Ես էլ եմ կարծում, որ ողբերգություն չի լինի, բայց որ հարցի լուծումը տալիս է, նա կարծում են, թե ողբերգություն կլինի։ Կասում են, որ կլինի հանրապետության նախագահ եւ մոտ 1/3-ը Երևանի քաղաքապետ եւ նրանց, եթե քաղաքական կուրսը չի բան կլինի, իրար կհակադրվի եւ ցնցումներ կլինի։ Այստեղ եկանք մեր ասածին, որ երկրի կառավարության խնդիրը ավելի է կարևորում, քան ծե ժողովրդավարության խորացումը։ Աշխարհում շատ տեղերում ընդունված բան է։ Այո, ասենք թե քաղաքական երկրորդ, քաղաքական գործիչ երկրորդ անձը, դա որպես կանոն խոշոր մայրաքաղաքի լիդերն է։ Ժողովրդի կողմից եւ շատ ճիշտ է, որ համար երկու տեխնատ, համար մեկը գործողն է, համար երկուս ինքնա, ոչ մի վտանգ չի լինում։ Եթե ժողովուրդը նրանա քվերկու, նա կլինի։ Ինչ է պատահ։ Բայց ես ձեր մի փաստ։ Բացի նրանից, մենք Երևան, ախ, տեսեք ինչ ենք մենք հարի Երևանի հետ։ Հարճակեցինք համայք։ Բոլոր թաղապետ, համայնքապետ, համայնքների համակապետերի ընտրությունները վերացրինք։ Այս արդեն մի մակարդակ վերացման, ընտրական մակարդակը վերացավ, ժողովուրդը չի ընտրում իրա։ Ավականները վերացրինք։ Երևանի քաղաքապետ ուղակի չի ընտրում, մի բան որ կարող անել այսօր Երևանի խեղճ բնակիչը, դա 4 տարին մեկ ընտրի 65 ավականի։ Այն էլ եթե դուք նայեք այդ ավականու աշխատանքները, տիպիկ սովետական Երևանի քաղ սովետն է։ Իրա նիստերով մի հատ նախաձեռնություն ավականու անդամներ, եթե միջև հիմա եղել է, ինձ օրինակ վերեք։ Ինքը համակարգը իրեն չի արդարացնում։ Իրենք էլ են տենում, որ չի արդարացնում։ Մենք Երևանի վրա սևեռվեցինք, բայց այդ նույն ինքնակառավարման խնդիրը ամբողջ ցանկացած քաղաքում ընդհանրապես վարչական տարածքային բաժանումը այս համանցում իրեն չի արդարացնում, եթե ասում ենք անկեղծ։ Մարզերի եւ համայնքների բաժանումը Հայաստանում այս ձևով չի արդարացնում իրան։ Լավ, ամեն դեպքում երկրական եզրակացությունը, որ դուք առաջարկում եք համանդրությունը բարեփոխման կարիք ունի, չեմ առարկում, որ բարեփոխման կարիք ունի, բայց նաև շեշտում եմ, որ համանդրության այս շրջանակներում մենք համանդրականության խնդիր ունենք, միգուցե ավելի շատ, քան բարեփոխումների։ Մենք ունենք եւ այն, եւ այն։ Համանդրականության խնդիրը մի քիչ ավելի լայնամասշտաբ խնդրեմ է եւ իրականում երկարաժամկետ խնդրեմ է։ Այսօր ամենամեծ հիմնախնդիրը, որ մենք ունենք, դա ժամանակի խնդիրն է, որ մենք կորցնում ենք։ Ինչու եմ ես ասում, այ մեր ղեկավարությունը մի քանի անգամ հայտարարել շատ ճիշտ, որ աշխարհը շուտ է վերափոխվում, որ հետ չընկնենք, պիտի ես անենք, այն անենք, ամենից ճիշտ է։ Բայց մենք օրինակ մշակել ենք ամենացավոտ խնդիրը, այսօր դատաիրական խնդիրն է, ունենք երկու տարվա ծրագիր, վերջերս արդեն 4 տարվա, ոչ թե մի տարվա, այ 4 տարվա։ Դատական ռեֆորմների վերաբերյալ եթե ասենք, ես խոսամ, եթե մենք առաջնունակ ժամանակական դատարան վերաբերյալ օրինակ, եթե դուք նայեք, վերցեք նայեք 2003 թվականի ժամանակական դատարանի
կարգավիճակի կետերը, վերցեք նաեք 2001 թվի նախագծի կարգավիճակի վերաբեր կետը և 2005 թվին ինչա մնաց է։ Դե հիմա որպես առավելություն, որպես առաջընթաց նշվում է այն, որ տեսեք նախկինում հնարավորություն չուներ քաղաքացին դիմել սահմանադրական դատարան, հիմա հնարավորություն ունի սահմանադրական դատարան, բայց ես էլ ասում եմ, հիմա ունի սահմանադրական դատարան դիմելու միայն որևէ օրենքի սահմանադրականության հարցը վիճարկելու պահանջով, բայց մնացյալ դեպքում, երբ որ այլ իրավական ակտեր են կիրառում տվյալ մարդու նկատմամբ եւ ինքը իր իրավունքները ոտնահարվում են, այս դեպքում իրավունք չունի դրվել սահմանական չկարող։ Բայց սահմանադրությունը, ասում է, սահմանադրությունն ունի բարձրագույն իրավաբանական ուժ եւ նրա նորմերը գործում են անմիջականորեն։ Այս դեպքում անմիջականորեն չեն գործում, չէ՞։ Դուք եկաք նաեւ իմ այն հարցին, որ սահմանությունը անվերապահային ունի բացեր, որոնք պետք է վերափոխվեն։ Ձեր ասած տարբերակ, որ այսօր մենք անհատական սահմանական բողոք ենք ասում, որ քաղաքացի, ոչ միայն քաղաքացի միջավայր, եւ քաղաքացի ունեցող այլ քաղաքացի կարող է դիմել սահմանադատան, մենք ընտրել ենք 80 թվականների ամենահին մոդելը, ռուսական մոդելն ենք ընտրել, որը այսօր շատ երկրներում ուղղակի վաղուց արդեն համարվում է հնացած եւ այլ մոդելը կիրառում։ Այդ ենք ընտրել, որպես էլի առաջի քայլ, բայց կրկնում եմ, կիսատ, եթե համեմատենք 95 թվին, այո, շատ լավ առաջադրած է, բայց պիտի համեմատենք ոչ թե համեմատենք 95 թվին, այլ համեմատենք արդի սահմանադրականության տեսության այլ երկրների փորձից, որ ասես դա հնացած է, այլ մոդել առաջարկեք։ Ես վերեմ ձեզ օրինակ ասենք, թե այսօր երկրում չկա մի դատականացան, որը բարձրագույն սահմանական մարմինների միջև վեճերի լուծի, կոմպետենցիոն վեճերի կոչում, որը մեր այս 15 տարվա մեջ ամեն անգամ ծակել են։ Պարլամենտը ասում է, «Էս իմ խնդիրն է»։ Նախագահն ասում է, «Չէ, էս իմ խնդիրն է»։ Կառավարությունը ասում է, «Էս իմ խնդիրն է»։ Գերագույն գլխավոր դատախազը ասում է, «Էս իմ հարցն է»։ Վճարվել դատա ասում է, «Չէ, էս իմ ինչքան ուզեք»։ Ինչքան ուզեք։ Այսօր չկա, որ իրավական դաշտում այդ խնդիրը լուծվի։ Ամենամեծ բացերից մեկն է։ Մենք էլ ժամանակին ենք ասել ծրագրում կա, վերջի պահին հանվեց դա, որ կոմպետենցիոն վիճերը պետական սահմանական մարմինների միջև տվեք սահմանական դատարանը, իրավական դաշտում լուծի։ Դուք գիտեք, եթե իրավական սահմանական դաշտում չի լուծում, լուծումը հայավարի փողոցում ուժային շատ բարձր հասկանալը։ Երկրորդը, որը ամենացավալն է, մեզ ամենավերջի պահին սահմանական դատարանը զրկեցին ամենակարևոր լիազորություններից մեկը։ Խնդրի վերաբերում է դատավորների վաղաժամկետ դատարանացման խնդիրը։ Աշխարհում գոյություն ունի այսպիսի մի տեսություն, սկզբունք. քեզ նշանակողը չպիտի քեզ գործից հանելու կապ ունենա, պորտալները պիտի կտրվի, եւ սա շատ լուրջ խնդիր է։ Մեզ մոտ ով նշանակում է, նայել հանում է։ Հայաստանում բացի 5 ազգային ժողովի, ես ազգային ժողովի կողմից եմ նշանակվել, 5 հոգի ենք Հայաստանում, սահմանական դատարանի 5 անդամն ենք միայն, որը նշանակումը նախագահն չի հարաբերության։ Կապ չունի առաջի, երկրորդ, երրորդ կապ չունի։ Մենակ էս բոլոր մասին նախագահն է անում։ Այսօր մենք ունենք մարմին կոչվում արդարության խորհուրդ, ուզել ենք դա բարեփոխենք, այդ խորհուրդը 13 հոգուց է բաղկացած, 9 դատավորը, 4-ը գիտնականներ, ասենք։ Այդ 9 դատավորը գործող դատավորներն են, որոնք ամենօրյա իրենց դատական արդարության ֆունկցիան են կատարում, նու ամիսը 1 կարող է 10 րոպեով գալիս են արդարության խորհուրդին, իստ դանում քվերնում գնում են։ Մենք չորս, դուք գիտեք, երբ աշխարհում չկա այդպես մի փաստ, որ սահմանդրական մարմինը աշխատի հասարակական հիմունքներով, այտենց բան տեսել եք։ Ինչու այդ մարմիննա երաշխիք, երաշխավորը, ինստիտուցիոնալ երաշխավորը, դատավորների անկախության համար։ Դրա համար առաջարկում ենք սահմանական դատարին տվեք։ Դատավորին դուք նշանակում եք, քննի չկա։ Բայց ազատման մեխանիզմը հանեք այդ համակարգից, որ անկախ լինի այդ մարդը։ Հասկանալի։ Լավ, ցավում եմ, ժամանակը սպառվեց։ Երանի շուտ կա, տեսնենք այն օրը, երբ որ սահմանադրությունը եւ բարեփոխված կլինի եւ նույնը կլինի, ասենք, ինչ որ իրական կյանքում, այսինքն գործող կլինի սահմանադրությունը։ Ես էլ եմ շնորհակալ ձեզ։ Տոննել իսկապես բոլորի համար տոնակ։ Ես էլ եմ երազում, որ այս տոնը մենք իրոք որպես տոն նշենք, ավելի շքեղ, ավելի լայնամասշտաբ, ինչու՞ չէ, շքեղ կազմակերպենք, որ երկիրը իրոք իմանա, որ այս իր բոլորի տոնն է, ոչ թե ինչ-որ իշխանավորների։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Այսքանը երկրի հարցը ծրագրում, ես զրուցում էի սահմանադրական դատարանի անդամ պրոֆեսոր, ռուս-հայկական սլավոնական համալսարանի սահմանադրական իրավունքի ամբիոնի վարիչ Ֆելիքս Թոխյանի հետ։ Լավ մնացեք։